Ճիշտնասած, երբ որ այսպես ասեմ, հպանցիկ սոցիոլոգիական հետազոտություն ես ուզում կատարել ինքդ քեզ համար, տեսնում ես, որ կանոնախախտները, օրենքը խախտողները ամենևին էլ այն հասարակ, այսպես ասենք, չարքաշ կյանքով մարդիկ չեն, այլ առաջին հերթին նրանք, ովքեր ազդեցության ոլորտ ունեն, պաշտոն ունեն և կամ ձգտում են դրան։ Ահավասիկ նախընտրական ժամանակաշրջանում ենք ապրում, քարոզարշավը պետք է սկսվի մարտի 5-ին, բայց արդեն մեկ ամիս է, հենց նրանք, ովքեր ձգտում են լինել մեր օրենսդիր մարմնում, խախտում են օրենքը, սկսել են իրենց քարոզարշավը, սկսել են իհարկե սոցիալական կայքերով, թվում է թե շատ անմեղ, ուղղակի տեղեկատություն են տալիս ընտրողներին, բայց գիտեք, հարգելի ընտրողներ, ինձ վստահել են, ահա, այսինչ կուսակցությունից, այսինչ տեղում ընտրվելու համար, ես միշտ էլ արդար եմ ապրել, և ահա, հիմա էլ այդ արդարությունը ուզում եմ ինձ հետ տանել օրենսդիր մարմին, և ակնկալում եմ ձեր օգնությունը։ Է, քարոզարշավ չեղավի, չեղավ։ Ասենք, որ թեև ընտրությունները տեղի կունենան ապրիլի 2-ին, և ինչպես ասեցի, մարտի 5-ից է սկսվում քարոզարշավը, դա արդեն սովորական լարվածություն ստեղծելու վիճակներ են, ընդհանրապես, նախապատրաստության մեկնարկի, հիշում եք, երբ որ դպրոցական տարիքում մենք պատրաստում էինք էստաֆետի, ասում էին ուշադրություն, նաստարտ, հետո մարշ, նաստարտի են կանում էլի մարդիկ, բայց այդ նաստարտը արդեն իսկ ցուցադրում են իրենց ուժը, իրենց կարողությունները և կամ արդեն սկսում են քարոզել իրենք իրենց մասին։ Ուրեմն, հետաքրքրականն այն է, որ ընդհանուր թվով պատգամավոր են ուզում դառնալ այդ դաշինքներից, կուսակցություններից, ինչ եք կարծում, ինչքան մարդ, մի թիվ ասեք, ինչպես երեխաները հաճախ վիճում են իրար հետ, ասում են հլա մի թիվ ասա, մի մեծ թիվ ասա, հիմա ես ուզում եմ իմ հեռուստադիտողին հարցնել, ինչ եք կարծում, Հայաստանում քանի մարդ է ցանկանում պատգամավոր դառնալ այս ընտրություններին, ոչ ավել, ոչ պակաս, 1539 մարդ, այսինքն մենք ձեզ հետ Հայաստանում, այս փոքրիկ Հայաստանում ունենք 1539 ազնվավարող մարդիկ, ովքեր տենչանքով, ամբողջ իրենց ուժերով, նվիրվածությամբ գնում են փրկելու բավականին վատ վիճակում գտնվող հայրենիքը։ Թե եթե մենք այդքան ունեինք այդ որակները, 1539, գումարենք նրանց իրենց ընտանիքի անդամները, գումարենք նրանց իրենց կողմից այդպես հայրենասիրաբար դաստիարակված երեխաներին, դաստիարակված ծնողներին, որոնց հետնորդներն են իրենք, բայց մեր վիճակն ինչու է այդպես, պաշտոնամոլությունն արդեն սկսել է խեղդել մեզ, դեպի աստիճաններով վեր բարձրանալու տենչը շատ-շատերի մեջ արտնացրել է այն փուճուրիկ քաջնազարին, ով ուշ թե շուտ իհարկե մեծանում է և կուլ է տալիս հենց իր տիրոջը։ Ամենաշատ թեկնածուներն առաջադրվել են Կոտայքի մարզում, 110 քաղաքացի, ամենակիչ թեկնածուները Արարատի և Տավուշի մարզում, ընդամենը 60 թեկնածու։ Իհարկե բնական է, որ կազմավորվեցին դաշինքներ, և այդ դաշինքներն էլ իրենց հերթին մի ուրիշ հետաքրություն ունեն, չգիտես ինչպես ասում են, խնդաս թելաս, մի քանի օր առաջ միմյանց կոկորդ կրծող քաղաքական կազմակերպությունները այսօր արդեն եղբայրացել են, հանուն վեհ ու մեծ նպատակի, իրականում այդ նպատակը նորից ու նորից կրկնեմ աթոռն է, ազգային ժողովում ունենալու իրենց տեղը, և ինչպիսի խոսումներ, ինչպիսի շրայլ բարեհոգությունով են նրանք վերաբերվում իրենց ընտրողներին։ Հետաքրքիր է, որ այդ դաշինքներում միավորվել են նաև ոչ միայն նրանք, ովքեր միմյանց հակնդեմ էին մինչ այս, այլև քաղաքական իրենց դավանանքով տարբեր, ասենք կարող է մեկը, որը իրինքն իրեն լիբերալի տեղեր դրել, հայրենասիրի տեղեր դրել, ասում էր, որ մենք լրիվ հայրենասիրական, ազգասիրական բուն հայկական արժեքներն ենք դավանում, ընկերանա այնպիսի մեկին, ով ռուսամետ է կամ եվրոպամետ է, և մի պահ մոռացության են տալիս դա, և ասում են ընդհանուր նպատակը այն է, որ մենք փրկենք մեր հայրենիքը այդ դաժան ռեժիմից,
Ռեժիմին երևի ժամանակ կունենանք, դեր կանդրադառնանք, ասենք թե ինչ են խոստանում այդ մրցության մեջ մտած ուրեմն քաղաքական 9 ուժերը, որոնցից 4-ը դաշինքներն են եւ 5-ը կուսակցություններ, աստղաբախշական եւ ունայն խոստումներ. Ես չեմ հասկանում, այդ մարդիկ ինչքան են արհամարում ժողովրդին, ինչքան են ժողովրդին անգրագետի տեղ դնում, որ նման օրինակ կարող են խոսումներ տալ։ Եվ միթե մեր ժողովուրդը կարող է հավատալ, ասենք, որ գործարանները պետք է աշխատեցնեն, ինչպես ԽՍՀՄ տարիներին էին։ Ընկերներ, դա ֆանտազիայի ժանրից է, դա անհնար է, նախոր այդ գործարաններն արդեն չկան։ Եվ երկրորդ, մտածել եք արդյոք այն մասին, թե այդ գործարաններ, եթե անգամ կան, այդ արտադրանքը որտեղ է իրացվելու։ Իմ բարեկամներից մեկը, ով Արարատյան դաշտում ընդամենը ծիրանից, չիր եւ պոմիդորից չիր էր պատրաստում, շատ քիչ քանակությամբ կարողանում է արտահանել Պարսկաստան։ Եվ որ նա փորձեց պլանտացիաներ ձեռք բերել ծիրանի սարերի, պարզվեց, որ նա չի կարող մտնել շուկա։ Ամեն մի երկիր արդեն իր վաղուցվա 30, 40, 50 տարվա մատակարարներն ունի, որոնք տարին 12 ամիս գրաֆիկով մատակարարում են ժողովրդին ծիրանը։ Եվ պարզվեց, որ նա չի կարող բիզնես ծավալել։ Ուր մնաց, թե մենք այնպիսի կարող ենք տեխնոլոգիաներ դնել, այնպիսի կարի արտադրություն ունենալ, այնպիսի հաստոցաշինություն ունենալ ժամանակակից խոշոր այդ խոսքով, որ կարողանանք մրցակցենք համաշխարային շուկայում եւ կարողանանք լիու բոլ դարձնել երկիրը։ Այն որում խոստանալն էլ դեռ ոչինչ, բա որ ասում են, թե հունվարից հետո ամեն ինչ լավ կլինի, միայն ինձ զայտ տվեք, պատկերացնում եք, մի քանի ամսից մեկ դրախտ ենք վերացում։ Այդպես այդ նույն ֆանտազիական մտածումներով են շնչում, ասենք, աշխատավարձը եւ կենսաթոշակները պետք է բարձրացնել։ Բյուջե չունեցող հանրապետությունում ինչպես եք բարձրացնում։ Ոչ մեկի մտքով չի անցնում, որ պետք է հարկային քաղաքականությունը վերանայել։ Այս մարդիկ, ի վերջո գրագետ մարդիկ են, հասկանում են, չէ՞, որտեղից է գալի հիմքը։ Պետք է նայել մրցակցությունը, մենաշնորները, եւ ոչ թե միանգամից գալիս են ու հունվարից բոլոր այդ բարձր կենսաթոշակ եք ստանում եւ ռոճիկ եք ստանում։ Ավանդները պետք է հետ տանք։ Դարձյալ ֆանտազիա։ Մեր 18 տարեկան երեխաները չպետք է ծառայեն, դա ուղղակի զավեշտ է։ Դուք պատկերացնում եք, ինչ տեղի կունենա, եթե իսկապես այդպիսի օրենք ընդունեն։ Նախ փլուզվում է ամբողջ բանակը, ասես եթե մենք ասնում ենք լրիվ պայմանագրայինի, այն էլ միանգամից, այն էլ մի քանի ամսից հետո, փաստորեն փլուզում ենք հին համակարգը, նորը ստեղծելու ժամանակ պատերազմի մեջ գտնվող այդ հրադադարն ի վերջո հրադադար չէ, պատերազմ է։ Ինչպես ենք մենք միանգամից վերափոխում ու տալիս դուրս գալու։ Սա սոսկ այն նախադասություններ են, որոնք ուզում են ազդել այն մարդկանց զգացմունքների վրա, ում երեխան արդեն 17 տարեկան է, շուտով բանակը գնա, ում երեխան ծառայում է այսօր բանակում, ում երեխան այսօր սահմանի վրա է։ Իհարկե մարդ է, ծնող է, պետք է որ մտահոգվի, կամ բժշկությունը պետք է լինի անվճար։ Հարց է առաջանում, ինչպես պետք է դուք Սամվել Ալեքսանյանին, որի հեղափոխական մականունը գիտեք, Լֆիկ Սամուին, համոզել, թե արիք ու հիվանդանոց, որ սեփականաշնորել ես, այսուհետ անվճար բույս սպասարկում արա, կամ այն մարդը, ով դեղորայք է ներկրում արտասահմանից, պետք է այդ դեղորայքը առնի 10-ով, վաճառի 5-ով, շատ էժանացնում։ Մի խոսքով, հարգելի բարեկամներ, ես որ նայում եմ, թե ինչպիսի խոսումներ են տալիս, առաջին հերթին վիրավորվում եմ, որ այդ խոսումներ տվողները ինչքան են թերագնահատում մեզ ժողովրդին, մեզ ընտրողներիս, որ այդպիսի արհամարանք ունեն, որ ինչ էլ ասեն, միևնույն է, կհավատանք։ Ըստ երևույթին այս խաղի մեջ մտած միակ համեստ մարդիկ, գիտեք, այդ խեղճ ու կրակ մեր կոմունիստներն էին, ով հերոստատեսության իր ելույթում կոմունիստների ղեկավարն ասաց, թե իրենք ձգտելու են ընդամենը 5%-ի բարիերը հաղթահարել, որպեսզի պատգամավոր ունենան։ Եվ ոչ մի խոսում, ոչ մի բան, գիտեք, երևի խելացի վարվեց ինչ որտեղ, բայց այնուամենայնիվ մենք, այսպես ասեմ, սկսում ենք համոզվել, որ պայքարը այդքան էլ հեշտ չի լինելու։ Նույնիսկ նույն կուսակցության ներսում է, տարբեր կուսակցությունների ներսում են լարում ու առաջանում, ահա որ լարում, որոնք բերում են անցանկալի երևույթների։ Հետաքրքիր բան կա, կոռուպցիայի դեմ պայքար, չեմ ուզում շատ ծավալել,
Բոլորն ուզում են պայքարել, ու ոչ մեկը չի ասում ինչ մեթոդներով, ինչ մեխանիզմներով, ինչպես պետք է շրջվի։ Այ ես ուզում եմ այդ կուսակցությունն մի հարցնել։ Այս տարվա գարնանը կառավարությունը վերացրել է սուբսիդիան, այն սերմնացուները, որոնք տալիս էին գյուղացու, որպիսի նա ցանի էժան գներով, այլևս չի լինելու, եւ գրեթե երկու անգամ այդ սերմնացուները թե գարին, թե ծորենը, թե իգիպտացորենը, թե արվույտը, թե պարարտանյութերը պետք է արդեն իրենց գնով լինի։ Պաշարաբանությունն այն է, որ ժամանակին նախկին տված գումարները ետ չի վերադարձրել գյուղացին, գյուղատեսությունը ետ չի վերադարձրել, եւ բյուջեն չի բավականացնում դարձյալ սուբսիդիայի դիմել, պարտքի վրա պարտք ավելացնել։ Այսինքն, եթե խորությամբ նայելու լինենք, անզեն աչքով երևում է, որ բոլոր երկրներում էլ վերջը սուբսիդիա տալիս են, նույնիսկ զարգացած երկրներում, բայց այնտեղ կա ապահովագրական սիստեմ նաև, որը ապահովագրում է թե պետությանը խորհուրդներ շատ չունենալու, թե գյուղացուն, եթե կլիմայական պայմանները վատ են եղել և մարդը չի կարողացել բերք ստանալ, ուղղակի չի կարողացել, ոնց կարողացել, բերքը պետք է վաճառել որտեղ։ Եթե որևէ մի կուսակցության ֆայմը հասներ, այսպես ասեմ, եւ վերլուծեր դա, կոնկրետ առաջարկել, որ այ հարգելի գյուղացիներ, ահա այսպիսի պայմանների դեպքում այս օրենքները ես ներկդնեմ, որպեսզի ապահովագրական համակարգն էլ գործի, սուբսիդիան էլ ամեն տարվա լինել, կշահեր անշուշտ գյուղացիների համակրանքը։ Բայց սա մենակ մի այսպես պրիմիտիվ, պարզունակ օրինակ եմ ասում, նրանց բոլոր ասած խնդիրները, որոնք մենք ունենք, բոլորն էլ ի վերջո լուծելի են, բայց ժամանակի մեջ եւ խելացի մոտեցման դեպքում, եւ ոչ թե ուղղակի գալիս ես ասում ես գիտես ինչ կա, կանգնի խնձորի ծառի տակ եւ ասա խնձորը համեղ է, կանգնի քո գլխին, եթե նյուտոնը չդառնաս գոնե խնձոր կունենաս։ Ահա այսպես։ Ինչ հետաքրքիր է մեկ ուրիշ բան նաեւ, բոլորը խոսում են ընտրակաշարքի մասին, եւ այդ բոլորն էլ այս կամ այն չափով, այս կամ այն տարիներին ընտրակաշարք բաժանել են։ Չկա այդպիսի մեկը, որ նայում ես, չէ՞, մենք ճանաչում ենք այս փոքր հանրապետություններում մարդկանց այդ կուսակցություններին։ Նա, ով որ մի ժամանակ նույնիսկ մուրաբա էր բաժանում, կամպոտ էր բաժանում, փող էր տալի, չգիտեմ, ոցանելիք էր բաժանում, հիմա խոսում են, որ ընտրակաշարք, գիտեք, իշխող կուսակցությունը ընտրակաշարք է, բոլորի դեմքը իհարկե ուղված է իշխող կուսակցությանը։ Հարցը դա չէ, թե ով է ճիշտ, ով սխալ, բայց ակամա հիշում ես Հիսուսի այն դեպքը, երբ որ մեր Տեր Հիսուսը Ձիթենիաս լեռից իջավ եւ աշակերտների հետ զրուցում էր, եկան ուրեմն փարիսեցիները, կրոնավորներ, տպիրներ, մի կին բերելով, թե ուսուցիչ, ինչ կասես, այս կինը շնացել է, ըստ մեր օրենքի, Մովսեսի օրենքի, պետք է քարկոցելով սպանենք, եւ Հիսուսը մտորելուց հետո ասում է, թող քարկցի նա, ով ոչ մի մեղք չի գործել, առաջինը թող քարկցինա, ով ոչ մի մեղք չի գործել։ Այդ մարդիկ հասկանում են, որտեղ ոչ մեկը իր մեջ չի տեսնում այդ ազնի մարդում, թողնում հեռանում են։ Եվ հիմա այս քարկցողներից ոչ մեկը այդքան նամուսը չունի, որ ասի, ես քար եմ գցում, բայց չեմ մտածում, որ անմեղ մարդը պետք է այդ քարը գցի։ Բոլորն էլ եղել են, չէ, այդ ախտի մեջ, և ընտրակաշարք են բաժանել, ընտրակաշարքի ձևի ողորմություններ, ընդհանրապես ասենք, որ ողորմություն, օգնություն, նվեր, ընծա, պարգև, կաշարք, դրանք տարբեր նպատակներով են արում։ Ի դեպ ասեմ, որ կաշարքը հայերեն բառ չէ, ակադերեն է, դա դեռ չի նշանակում, թե մենք հայերս կաշարք չենք ունեցել անում, ուրեմն ունեցել ենք, չէ՞, որ ակադերենից էլ փոխ ենք առել այդ բառը, և այդ ցավը մեր մեջ եղել է։ Ես ուզում եմ ամփոփեմ, ժամանակը քիչ է մեր հյուրսայեթերի, ուղղակի ասեմ, որ Հիսուսի պատմությունով չավարտենք, Բայրոնը հրաշալի տողեր ունի, ես նայում եմ այս իրավիճակին նախընտրական, ահով սպասում եմ Աստված ոչ արասե, որ հանկարծ ավելի սուր բախումներ լինեն այդ մրցակիցների մեջ, և ինքսից հիշում եմ Բայրոնի խոսքերը, ամեն ինչ պատրանք է սրտակեղեք, ապագան հեռվից գայթակղում է մեզ, լինել նարաշվանն անկարող ենք մենք, ոչ էլ ներկան է մերն ամբողջապես, լավ է ասել, բայց եթե հետևենք այդ մեծ հզոր դասականին, կստացվի, որ կարծեք թե հաշտվում ենք մեր իրավիճակի հետ, միշտեր հաշտվել պետք չէ, պետք է նայել, թե ով որտեղից է գալի, ինչ էր արել մինչև այժմ, իսկապես հայրենասեր է, թե ոչ, և նրանք, ովքեր սկսում են խոսել ֆանտաստիկ խոստումներ տալ մարդկանց, կամ իրենք մեղավոր լինելով այլ
այլոց մեջ փնտրել այդ մեղքերը, կուզեի մեր ծաղկաբեր գյուղի մեծերի խոսքով, երբ որ նրանք այդպես մեծախոսների հանկարծ լսում են, ասում են խփե խփե, խարաբետ խփե, խարաբը այսինքն ավերված մի տեղ, անշուկ մի տեղ, գարշահոտ մի տեղ, այսինքն քո բերանից դուս է գալիս անշուկ եւ ոչ ճիշտ բարեր, բերանդ փակիր։ Հիմա դրանց լսելով անկախ ինձնից ուզում եմ ասել, եւ կուզենայի որ բոլորս իրար այդպիսիներին ասենք խփե խփե, խարաբետ խփե, եւ միթե այդպես չէ, դատեք ինքներդ։